Կաղնելուց հպարտ մի կաղնեք մենք։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ։ Ուրեմն ապօրինություն է տեղի ունենում։ Հիմա ես գտնվում եմ Վեդի համայնքապետարանում, որտեղ իրականացվում է դռնբաց նիստ։ Սակայն այդ դռնբաց նիստին այս ոստիկանության աշխատակիցները արգելում են ներկա գտնվել, մասնակցել դռնբաց նիստին։ Հիմա այս ոստիկանությանը տեսախցիկի առջև խնդրում եմ, որ ներկայացնեք իրավական ակտ, օրենքի հղում կատարեք, ինչի հիման վրա դուք հիմա ինձ արգելում եք դռնբաց նիստին չմասնակցելու, մուտք գործելու։ Ինձ իրավական ակտ տրամադրեք, օրենքի հղում կանեք, թե խի համայնքապետարանի դռնբաց նիստին չեմ կարող մասնակցել։ Պիտի գանք, սկզբում մտնենք ներս, ասենք, գնում ենք։ Մի րոպե։ Ինձ իրավական հիմք կներկայացնեք։ Ինձ դուք արգելում եք իմ մուտքը ներս։ Հարցից պատասխանեք։ Դռնբաց նիստին արգելում եք մուտք գործել։ Ժողովուրդ ջան, ի՞նչն է խնդիրը, եղբայր, ի՞նչն է։ Ի՞նչն է, ի՞նչն է խնդիրը։ Դռնբաց նիստն է, ուզում եմ դռնբաց նիստին մասնակցեմ։ Այդ հարցերը օրականային դեր լրատվական վարչություն դեր հարցեր տակ կպատասխան։ Դռնբաց նիստ է, մենք դռնբաց նիստին ենք ուզում մասնակցենք։ Դռնբաց նիստին ենք մասնակցում։ Խնդիր կա, կարող եք դիմել լրատվական Ուրեմն հիմա չեք թողում, չեք թողում մուտք գործ։ Իրավական ակտ, օրենք հղում կատարեք, Արտուր։ Արթուր ջան, խնդրում եմ ոստիկանների ոչ մի հարցով ոչ մի բան մի դիմեք։ Ձեր ամբողջ հարցերը, եթե ինչ-որ հարցեր ունեք, դիմում եք լրատվական վարչություն, ձեր հարցերի պատասխանը։ Լրատվական վարչությունը ոչ մի առնչություն չունի ոստիկանությանը։ Դուք ընդդուք եք ուղղորդվում։ Ես էլ ձեզանից եմ խնդրում։ Մի րոպե, ես էլ ձեզանից եմ խնդրում։ Չէ, դուք էլ ինձ իրավական հիմք, օրենք Անբարոյական։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ավագանյան, բաբա։ Թուղթ ունեք, հա։ Մոտ եմ։ Ավագանու անդամ եք։ Բարոյականությունից հեռու եք դուք։ Հզոր համայնքից։ Եկեք։ Խնդրեմ, հավաքել։ Դուք էլ։ Մի բան, Արսեն, նիստը դռնբաց, հա։ Հələ չգիտեմ, մտնեմ ես երևի։ Սահմանափակում կա։ Ինչ սահմանափակում։ Ինչ, ես դիմում եք պաշտոնական գրությունով դիմել ենք։ Ձեզ պատասխանել ենք։ Ինչն եք բանավոր ասում եք, չգիտեմ, չի լինում։ Օրենք, նայ, ես էլ ձեզ ասում եմ, դուք իմ մուտքս արգելում եք համայնքապետարան, որտեղ իրականացվում է դռնբաց նիստ։ Չէ, նայեք, ասում արգել, ես էլ ձեզ ասում եմ, աշխատակից է, իրան դիմեք։ Ուղղակի խնդրեմ, ոստիկան։ Չէ, դուք եք արգելում, դուք եք արգելում, դուք եք, դե չեք արգելում, թողեք մտնեմ։ Չէ, չէ, ասում եք չեք արգելում, մտնում եմ։ Եղբայր, համայնքապետարանի աշխատակից է, խնդրեմ իրա հետ մնացած հարցերը։ Նիստը դռնբաց է, ես ասում եմ իրավական ակտ ներկայացրեք, օրենքի հղում ներկայացրեք, ցույց տվեք, ասեք, այս օրենքի հիման վրա իմաստ չունեք մտնելու։ Հենա դու ամարտն էլ ասում է դռնբաց է։ Հիմա դռնբաց է կամ Դեր հարցերը բոլոր Դռնբաց է, բայց սահմանափակում ունի։ Ինչ է դռնբաց նիստի սահմանափակումը ո՞րն է, ժողովուրդ։ Բացատրեցի, կանոնակարգի 106-րդ կետը սահմանափակում է տալիս։ Դռնբաց նիստի սահմանելու կարող ենք։ Մենք հնար օդը նիստը հնար ապահով եք, բայց դռնբացի նիստը էլ սահմանափակումը ո՞նց է ելնում։ Այդ դռնբաց նիստերին էդի չի վերաբերում, չի կարող է։ Մեկը մյուսին համ նիստը դռնբաց է, համ սահմանափակում։ Կա էդի չէ՞ լա որ դռնբաց է։ Չի կարա ելնի, չի կարա։ Դռնբաց նիստի չի կարա տես բան։ Մարդիկ չեն կարող մտնել։ Անսահմանափակ ո՞րն է։ Քան մի րոպե, պարոն ոստիկան, խնդրում եմ, մեր անխոչընդոտ մուտքը Վեդու համայնքապետարան դռնբաց նիստի մասնակցելիությունը ապահովեք կամ իրավական ակտ ներկայացրեք։ Ոչ օրենքով հիմնավորում են։ Ազատ աթոռներ կային, չէ՞։ Թող է։ Դե ուրեմն ձերբակալ եք, ժողովուրդ ջան, նայեք, երկու տարբերակ, կամ օրենքի հղում եք ներկայացնում, օրենք եք ներկայացնում, ես կարդում եմ, ինչի հիման վրա հասկանում եք, օրենքի տառին եք ձեր ծառայությունը իրականացնում, ես մուտք չեմ գործում։ Եթե չեք կարող անեք, ինձ ձերբակալ եք տարել, ես պետք է դռնբաց նիստի մասնակցեմ։ Ձեր գործողությունները առանց օրենքի հղումի իրավական ակտի անօրինական է։ Անօրինական է, հենա, դահլիճում էլ ազատ տեղ կա։ Չէ, ժողովուրդ, չէ, այդպես չի լինում։ Ձեր, հասկանում, ձեր ծառայությունը հակաօրինական է, դռնբաց նիստ է ու ազատ տեղեր կա։ Մտի հարցերը հղենք, մի հոգի։ Կամաց քաշեք այս դուռը։ Մի վայրկյան։ Չէ, ընկեր, այդպես չի լինում, հիմա ձերբակալ եք, հակաօրինական է, ձերբակալ եք, ինչ եք ձերբակալ։ Հասկանում եք, ձեր գործողությունները հակաօրինական է։ Մեր գյուղից գոնե մի մարդ չմտնի այդ հարցի պատասխանի, բա ով տա։ Ժողովուրդ, այս բեսպրիձելը անցել է իր բոլոր չափու սահմանները։ Վեդու համայնքապետարանում դռնբաց նիստ է իրականացում։ Այդ նիստի դահլիճում ազատ տեղեր կա։ Բայց ոստիկանության աշխատակիցները խոչընդոտում են, թույլ չեն տալի դռնբաց նիստին մասնակցել ու ոչ մի իրավական ակտ, օրենքի հղում չեն ներկայացնում, ինչի հիման վրա մենք իրավունք չունենք այդ նիստին մասնակցելու։ Համաձայն ես Ժողովուրդ, օրենքի հղում ներկայացրեք, հի պիտի չմտնեմ, կներեք։ Ախր ոչ, օրենքի հղում եք, դուք ըստ ինչ պահակ եք, ինչ եք։ Դանիելյան որ ներսա գնացել, ես էլ փորձագետ եմ ազգային ժողովի, բայց ես չեմ այլ մի կես։ Ազգային ժողովի փորձագետին էլ թույլ չեն տալի։ Ապօրինությունը այս հենց սենց է տեղի ունենում։ Հանրային քննարկումը վերաբերվում է սարի շահագործման թույլտվության տալը։ Չի կարա։ Ինչի չի կարա։ Ասեմ ինչ օրենքով դուք կարաս միայն ծավալական։ Ժողովուրդ, ձեր գործողությունները հակաօրինական են։ Անձնական նկարելու իրավունք չունի։ Կամ ինձ ձերբակալեք, կամ օրենքով հղում կատարեք ակտի, ասեք, այս կետի հիման վրա դուք իրավունք չունեք մուտք գործելու դռնբաց նիստի։ Հիմա դուք ոչ օրենքն եք ներկայացնում, ոչ էլ ձերբակալում եք։ Հիմա ստե ինչ եք անում դուք։ Այո, խնդալու լավ։ Այսի խայտառակություն է, սենց բան ոնց կա, հետո էլ կասեն, չգիտեմ, ժողովրդավար երկիր է, ինչ համայնքապետարան, մուտքը փակ է, ահա։ Լրիվ ոչ ժողովրդավար։ Թույլ չեն տալ, դռնբաց նիստ էլ ոնց ա ալնում։ Քուչի կառավարությունը։ Էս է ժողովրդավարությունը այսօրվա։ Էս է, էս որ դռնբաց նիստերը փակ են անցկացնում։ Դե հակաօրինական բան եք անում, մարդն մունաթ է գալի, պատգամավոր։ Ուրեմն պատգամավորի հետ եկել ենք, նրան Երևանից էստեղ եկել ենք։ Մի րոպե էլի, չի լինում ասեն։ Ձերբակալ եք ուրեմն, ձերբակալ եք ինձ։ Չէ, մի վայրկյան ձերբակալ եք ուրեմն։ Դուք անօրինական եք գործում, ոչ օրենք եք ներկայացնում։ Ոստիկանության իսկի պահանջը չեք ներկայացնում, որովհետև ձեր գործողությունը անօրինական է, հակառակ դեպքում դուք օրինական պահանջ կներկայացնեք։ Ինձ օրինական պահանջ կներկայացնեք, ինչի հիման վրա ես պետք է մուտք չգործեմ, չմասնակցեմ դռնբաց նիստին։ Ընկեր ջան, Ախր էս բան ոնց է անում, ես զարմանում եմ, էսի բեսպրիդել։ Ինչ ես խոսում։ Ուրեմն, հարգելի ժողովուրդ ջան, Վեդու համայնքապետարանում իրականացվում է դռնբաց նիստ, դռնբաց։ Ոստիկանության աշխատակիցները մուտքը փակել են, չեն թողում մուտք գործել։ Ասում եմ, օրենք, հղում ներկայացրեք, ինչի հիման վրա մենք իրավունք չունենք մուտք գործելու։ Ոչ մի օրենք չեն ներկայացնում։ Ոչ մի ոստիկանի օրինական պահանջ էլ չեն ներկայացնում, որովհետև իրանց գործողությունները հակաօրինական են։ Մի հոգի ոտի վրա կանգնած է, երկրորդը խանգարում, հա։ Չի կարելի, դա մեր գյուղին է վերաբերում։ Բայց մենք ենք այդ դրա թույլ տվող։ Թողեք ներս մտնեմ։ Լսեք, համայնքապետարանի մուտք գործելը ազատ է։ Դռնբաց նիստին։ Նորից եմ կրկնում, օրենքի հղում ներկայացրեք, ինչի հիման վրա պետքա դուք ինձ թույլ չտաք, ես մուտք գործեմ։ Օրենքի հղում կամ օրինական պահանջ ներկայացրեք, պիտի ես ներս չգործեմ։ Հիմա եթե ես գնամ, ուզենամ մտնեմ, դուք ինձ արգելելու եք, օրինական պահանջ ներկայացնելու եք ինձ, էս ինչ բանը չանելու համար։ Ոչ էլ օրինական պահանջ եք ներկայացնում, ոչ էլ թողում եք զորի ուժով թույլ չեք տալի մուտք գործեմ։ Դե հիմա որ էդ եք անում, ոչ էլ ես էլ եմ անում։ Իմ սահմանադրական իրավունքներն եմ փորձում պաշտպանել։ Թողեք, ախր ասես չի լինում, էլի մի րոպե։ Ինչ ես դեմքը ծռում։ Ինչ է, ախր ժողովուրդ, դուք ոստիկան եք, թե ինչ եք։ Ոստիկան եք, ձեզ ոստիկանության համաձայն դե գործեք, կամ օրինակը պահանջ ներկայացրեք, օրենք ներկայացրեք։ Բարև ձեզ։ Ինչ է, ինչ է։ Պարոն ոստիկան։ Ասեք, լսում։ Հիմա տեղի ա ունենում դռնբաց նիստ։ Հա հիմա ասեմ, ասեմ, հա ասում եմ, ասում եմ, դռնբաց նիստ ա։ Տեղերը սահմանափակ ա, տեղերը սա մարդ չկա։ Սահմանափակ չի, ազատ տեղ կա։ Ազատ ա, ազատ ա, հենա, հենա ազատ ա։ Խնդրում եմ մի Օրինական, հա։ մի բան արեք, թողեք։ Շատ բարի, օրինական, ինչ, չէ, դուք արդեն կես ժամ ասում եք հեսա, պարոն փոխգնդապետ, պարոն փոխգնդապետ, եթե թույլ չեք տալի, սպասեք, ես չեմ բողավում, պարոն փոխգնդապետ, պարոն փոխգնդապետ, հանգիստ եմ խոսում, պարոն փոխգնդապետ, եթե թույլ չեք տալի, որ մտնենք մասնակցենք դռնբաց նիստի Երևանից, ես դիմումը մուտք եմ արել։ Դիմումը ստեղ մուտք կա։ Հա, մուտք կա։ Հիմա ես ասում եմ, եթե մուտք չեք թողում, շատ բարի, իրավական ակտ ներկայացրեք, որ այս օրենքի հիման վրա իրավունք չունեք նիստին մասնակցելու։ Այս ինչ խայտառակություն ա։ Էս էլ էս պիտի ասեն օրենքի երկիր ա, էս ա, նենց ա։ Հենա, հենա բերեք, հենա բերեք, ցույց տուք, ցույց տուք։ Հենա, ժողովուրդ ջան, նիստերի դահլիճն ա, ազատ ա, տեսեք, քանի հատ տեղ կա, 1, 2, 3, առնվազն տվյալ պահի երևում ա, որ 3 հատ ազատ տեղ կա։ Հա, էս ինչ խայտառակություն։ Արտուր Չախոյան։ Արի, Հովսեփն էլ ա իմ հետ, իրար հետ ենք մենք էլ։ Արի, իրար հետ ենք, նույն դիմումով ենք։ Չէ, հանրային տարածքում եմ, չեմ անջատում։ Չէ, հանրային տարածքում եմ։ Հասկացանք, անջատեք, որ թողենք մտնեք ներս։ Շատ բարի, կարա՞ք ասեք, որ իրավական հիմքով, ակտի հիման վրա ես պետք է անջատեմ։ Օրենք բերեք, առաջնորդվեք օրենքով, պարոն փոխգնդապետ, դուք գնացեք ներս, հետո կմիացնեք, այնտեղ էլ լրագրողներ կան, Շատ լավ։ Հիմա տեսեք, իմ Ղազարյան Հովսեփը իմ հետ է, իմ դիմումից հետ է։ Ես իր հետ Ձեր դիմում էսքան Չէ, դիմում են ես իմ դիմումս պաշտոնական եմ մուտք արել, իսկ այս թուղթը իրանից ոչ մի բան իրանից չի ներկայացնում, ստորագրություն ոչ մի կնիք չունի։ Էսի այն Հանգիստ եմ խոսում։ Պարոն Չախոյան, էսի այն թուղթն ա, ովքեր որ դիմում են ներկայացրել, պիտի Հասկացա։ մտնեն ներս։ Հիմա ես ասում եմ, դուք ինձ թույլ եք տալի մտնելու։ Ընդամենը ցանկ ա, Հասկացա, դուք ինձ թույլ եք, շնորհակալություն ինձ թույլ տալու համար։ Իմ ես որ իմ դիմումս մուտք եմ արել, բացի դրանից ներսում ազատ տեղ կա։ Խնդրում եմ, պարոն մի ազատ կա։ Էսա բերեք իրար հետ բարձրանանք, եթե ազատ տեղ լինի, Հովսեփը թող բարձրանա։ Բարի։ Ձեր համար ազատ տեղ չկա։ Դե գնաք կանգնեք։ Ես էլ ասում եմ, հա, հիմա պարոն մայոր, հիմա ձեզանից ինչ է գնում։ Եղբայր, հիմա երկու հոգի Հիմա Արեք, արեք, ուր դե։ Վերև, հա։ Հիմա ինչ ասեմ, ես ասեմ ով ա թուղթը։ Հա, ուր դե այս։ Չէ, չեմ անջատելու։ Չէ, անկեղծ, օրենքով, չէ, ես տեսեք, ես որ սադրում եմ իմ անվտանգությունից ելնելով։ Անկեղծ ասած, ամեն ինչ տեսել եմ այս երկրում։ Հակաօրինական բան չեմ անում։ Հենա։ Այդքան ազատ։ Լավ, էլի, Ո՞վ ա ձեզ թույլ տվել Մի նկարեք։ Ոստիկանության աշխատակիցներն են թույլ տվել նիստեր իրականացնել։ Մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան։ Դուք ուզում եք Հիմա հա հարցին պատասխանել թե չէ։ Հա, հիմա հա թույլ տվեք խոսամ։ Իմ անունը Սատուր Չախոյան է։ Ես պաշտոնական գրությամբ մուտք եմ արել, որ մասնակցեմ դռնբաց նիստին։ Տեսնում եմ տվյալ դեպքում բավականին ազատ տեղեր ունեմ։ Թույլ տվեք։ Ազատ տեղեր տեսել եք։ Հա, հենա, հեսա։ Ավականիների տեղը։ Հենա հետևն է, մի վայրկյան, բացեք, ցույց տամ։ Հիմա դուք ասում եք չկա, մի վայրկյան, ձեզ ոնց դիմեմ։ Անունս Հրաչյա, ազգանունս Ստեփանյան, Ա, հենց ձեր անունով էլ դիմումս մուտք եմ արել։ Պարոն Ստեփանյան, հիմա տեսեք, դուք ասում եք չկա, հենա։ Երևում է, այնտեղ ազատ տեղ կա։ Հենա։ Դա մեր օպերատորի տեղն է։ Մի րոպե, ես կպատասխանեմ։ Պարոն Ստեփանյան, մենք ինչ ենք ուզում, մենք ոչ եկել ենք ստեղ կռիվ անելու, ոչ ինչ, մենք եկել ենք քաղաքակիրթ ձևի մասնակցենք դռնբաց նիստին։ Դրանից ավել ուրիշ բան չենք ուզում։ Հիմա ապահովեք մեր մուտքը դռնբաց նիստին մասնակցելու։ Մենք ուրիշ բան չենք Ձեզ պատասխանել են, քանի որ նախօրոք հնարավոր չի եղել, այսինքն դուք ժամկետի սղության պատճառով երեկ եք ներկայացրել դիմում, ձեզ պատասխանել ենք, հաշվի առնելով, որ նախապես արդեն գրանցվել են ավագանու նիստին մասնակցության հրավիրյալ համապատասխան անձինք, հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ, ուստի հնարավոր չի լինի ապահովել։ Ձեր էլեկտրոնային հասցեին էլ պատասխանել ենք։ Շատ լավ, բայց հիմա տվյալ դեպքում դահլիճում բավականին ազատ տեղեր կա։ Հիմա մենք էլ թվով շատ էլ չենք։ Մի հոգի է, մարդ հետ ես եմ, մեկը Հովսեփ Ղազարյան, երկու հոգի ենք, շատ մարդ չէ։ Ու դահլիճում իհարկե էլի, մեր երկու հոգի ենք, երկու հոգու մուտք ենք գործում, մենք նիստի մասնակ ոչ կռիվ ենք անում, չգիտեմ, ես միշտ չենք քաղաքակիրթ ձևի։ Ես փորձեմ ձեզ պատասխանել, պարոն Չախոյան, քանի որ նախապես դիմել եք, մենք ձեզ պատասխանել ենք, որ հնարավոր չի տեղեր պահել, պարոն Դանելյանի գիտությամբ, ճանաչում եք, չէ, պարոն Դանելյան։ Ահա, ձեր գիտությամբ խնդրում ենք հասարակական կարգը պահպանեք, քանի որ ավագանու բնականոն գործընթաց է։ Մենք հասարակական կարգը պահպանում ենք, մենք ստե կռիվ չենք անում, խորոկրակ չենք վառում։ Միայն դուք, Արտուր ջան, պարոն Չախոյան ջան, մտեք ներս, եթե տեղ կա, զբաղեցրեք, բայց Պարոն Ստեփանյան ջան, լսում։ Ներսում ազատ տեղ կա, խնդրում եմ։ Ներսում ազատ դե հակա որ դե ախր ոնց չկա, ախր հենց հիմա ֆռացեք, խնդրում եմ, տեսեք այդքան, չէ, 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 մի վայրկյան, հենա տեսեք մեկ, չէ, մի վայրկյան, մի վայրկյան, ես ուրիշ տեղեր էլ եմ ցույց տալի, հենա ուրիշ, մի վայրկյան, ես չեմ մտնում էլ, ես չեմ ցույց, ախր չի լինում այդպես։ Քաղաքացին դիմել է, մենակ դե ներս եկեք, եկեք ներս եկեք։ Համեցեք, համեցեք, սկսում ենք, սկսել ենք անել ճիշտ։ Հիմա ժողովուրդ ջան, ուղղակի ես չգիտեմ հիմա, որ դռնբաց նիստը ազատ տեղ կա, չեն թողում մուտք գործեմ, մենակ ես, այսինքն գաղափարակից ընկերների մուտքը արգելում են, իսկ ես, սենց ասած, չեմ կարա առանց իրանց, հա, էլ մտնեմ այնտեղ, իմ համար էդի անընդունելի է, դրա համար կամ պիտի իրանք թույլ տան, որ մենք իրար հետ մուտք գործենք, հակառակ դեպքում բարոյական, սենց ասած, նորմերով հաշվի առնելով չեմ կարող առանց նո, գաղափարակից ընկերոջս թողեմ մենակ ու մտնեմ նիստին մասնակցեմ։ Սպասի, սպասի, հա, դա կռիվ չենք անում, բան չենք անում, դե խառնվել ես ոնց որ պահակել ես, հիմա ինչ պիտի անենք, կրակ ենք վառում, զենք կա մոտս, կռիվ եմ անում։ Իմ համար ձեր պատճառով ինձ վրա խոսակցություն։ Ձեր պատճառով ձեր վրա խոսակցություն, ես հակաօրինական բան չեմ անում։ Կտան կմտնեք, չէ, ուրեմն չէ։ Ինձ թույլ են տվել նախ առաջինը մտնելու, երկրորդը ես չեմ մտնում։ Կներեք, էլի մի րոպե մի բան ասում, դուք գրանցում ունեք, որ մտնեք։ Տեսեք, գրանցվել եք։ Դե հիմա ես ձեզ հարցին պատասխանեմ։ Դռնբաց նիստը ես երեկ էլեկտրոնային տարբերակով պաշտոնական գրություն եմ ուղարկել, որ նիստին մասնակցեմ։ Իսկ ինչ պատասխան եք ստացել։ Պատասխանը չեմ կարդացել, թեպետ իրանք ինձ պատասխանել են բանավոր նոր, որ հաշվի առնելով, որ ինչ-որ դահլիճը արդեն մարդիկ կան գրանցված, անհնար է իմ մասնակցել։ Հիմա, հա, մի վայրկյան, մի վայրկյան, հա։ Բայց տվյալ դեպքում, պարոն մայոր, հիմա խնդրում եմ, ես հակաօրինական վատ բան չեմ անում։ Դուռը հենց հիմա դուք կանգնեք այստեղ, որ չմտածեք հանկարծ վազելու եմ մտնեմ ներսը։ Դուռը մի փոքր բացեմ, ես ձեզի ցույց տամ։ Չէ, մի վայրկյան, մի վայրկյան, մի, չէ, ես հենց այդ 5 րոպե, ես ձեզի ցույց եմ տալի, որ դահլիճի ներսում ազատ տեղ կա։ Մենք ուրիշ բան չենք ուզում, քաղաքակիրթ ձևով գնալու ենք այդ ազատ տեղերը, նստենք, դրանից ենք ես բան չեմ ուզում։ Ինչ ասին, ձեզ ինչ հիմա իմ մուտքս ներս թույլ են տալի։ Ասում են կարելի է, ստеп, մի վայրկյան, ստеп։ Չես ներս գալ։ Հա, ջան, հետս մարդ կա, հիմա ես թողը մտած այդ Իբր մարդ կա։ Դե գրանցվում ենք։ Եկել են ներքևը տարիք։ Դե ազատ տեղեր կա, էլի, ասում եմ, պարոն մայոր, չէ։ Ազգային ժողովի փորձագետ է, էլի, ներս թողեք, ինքը փորձագետ է ազգային ժողովի։ Փորձագետ։ Ազգային ժողովի փորձագետ է։ Ահա, սենց է։ Պարոն մայոր ջան, խնդրում եմ։ Ահա, վсё, Հա, հետս էլի մարդ կա։ Դե ախր ազատ տեղ կա, հիմա եթե ազատ տեղ կա, ինչ անենք։ Ոստիկանության բոլոր աշխատողներին ես այդ մարդկանց նկատմամբ ինձ հարգալից եմ եւ երբեք երբեք կներեք, երբեք ինձ թույլ չեմ որևէ մեկին վիրավորական որևէ մի բան ասելու։ Ինձ արայով դիմելու համար այդ մարդը պատասխանատվություն է կրելու։ Ես ստե եմ կանգնում, խնդրում մի փոքր բացեք, էլի։ Ես ձեզ չէ, նույն անջատել մի փոքր որ մեջը ազատ տեղ կա։ Ազատ տեղ չէ, դրանք ավագանիների տեղն է։ Ասում եմ, այդ դիմացի այդ կլոր շրջանակի հատվածում չէ, հետևի մարդիկ նստում են։ Դες դեպուտատի տեղն է։ Օ, լավ, էս ինչ երկիր է։ Ժողովուրդ, ուղղակի այս ամեն ինչը հակաօրինական է, չի կարելի, այսինքն ներսում ազատ տեղ կա, բայց թույլ չեն տալի, որ դռնբաց նիստին մասնակցեն, ուղղակի էսի խայտառակություն է ուղղակի։ Ցույց եմ տվել։ Որը Դուք ունեք անջատի, հասկացանք, էլի անջատի խոսում։ Ազգային ժողովի փորձառություն։ Ես տեսա դրա համար ուզում եմ այդպես տենել, ճիշտ է, դե ասում քո փորձագետն է, քո Ախր ժողովուրդ, հարցը գիտեք ինչում է կայանում, ոչ եկել ենք ստե կռիվ անելու կամ ինչ-որ նիստը խոչընդոտելու, այլ ուղղակի շատ քաղաքակիրթ ձևով նիստին մասնակցելու, բայց իրանք չեն թույլ տալի։ Ասում են մենակ դու մտի, բայց խի պիտի ես մենակ ես մտնեմ, եթե իմ դիմումի հետ իմ դիմումով մուտք եմ արել, որ հետս էլի մարդեր կամ գործի։ Ու տվյալ դեպքում ներսում ազատ տեղ կա։ Ուղղակի չի կարելի տենց։ Համայնքապետից Պարոն մայոր ջան, խնդրում եմ, էլի ներս ազատ տեղ կա։ Մի չէ, մի հոգի, հա, Հովսեփ Ղազարյան։ Դրսում։ Մեն մի հոգի, այսքան խոսում մի հոգի, 10 հոգի չի։ Ես չեմ կարող, դու ինձ խի ես դու մտածում ես որ կարամ իրան թողեմ, ես չեմ թողում։ Կամ խի պետք է ինքը Շատ բարի, մտնի շատ, չէ, նախ ծառայությունը մի խանգարել։ Ես այդ ենք փոխում, Ախր հետաքրքիրն էլ այն է, որ նույնիսկ համայնքապետարան թույլ չեն տալի մուտք գործը, որի մուտքը ազատ է։ Հովսեփ, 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 արի, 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 չէ, չէ, ժենգեր, արի, արի, հա, հով, մենակ ինքը, մենակ ինքը, հա։ Ժողովուրդ ջան, Հովսեփը մտավ, այսքանով լայվը ավարտեմ։ Հետագայում ամփոփիչ լայվով կներկայանամ, կասեմ, թե հետագա զարգացումները ինչ ա եղել, ոնց ա եղել։ Հիմա մտնենք նիստին։ Չէ, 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 իրա հետ եք, թույլ են տվել։ Հա, Այդ եմ ասում, հանկարծ ինչ-որ այդպես բանը բացվի, այդպես բանը բացվի, որ համայնքի բյուջեի մուտքի հաշվին ինչ-որ մեկը, ինչ-որ տեղում իր անձնական շահագրգռվածությունից ելնելով այդ քայլը արել, այդ մարդիկ երկու կողմ էլ խիստ կպատվեն։ Երկու կողմ։ Ժողովուրդ ջան, առայժմ այսքանով ավարտեմ, հետագա տեղի ունեցած դեպքի քննարկման արդյունքների մասին հրապարակային կհայտնեմ, թե ինչ ա տեղի ունեցել։